Նազելի շարժումները հիպնոսացնում են, իսկ թեթև ժպիտը հիացմունք է առաջացնում։ Ձեզ եմ ներկայացնելու այս ձեռքերի քսուքները՝ մուրմուրը 80-68 արտիկոլով եւ մուրմուր նուռը 80-67 արտիկոլով։ Ասեմ, որ ձեռք եմ բերել Faberlic ֆիրմայից, 50 ml են իրենք, ձեր մի հայացքից նա կորցնում է գլուխը։ Սրանք կրկնակի եւ սիրված շարքեր են, որոնք կրկնում են սիրված բույրը՝ ուժեղացնելով հնչողությունը, խորը սնուցում եւ խոնավեցնում է մաշկը, մեծացնելով նրա խոնավությունը, պահպանելով ունակությունը։ Կազմում առկա պանթենոլը մեղմ խնամում է ձեռքերի մաշկը, կուտիկուլները եւ եղունգները։ Նայեք, շատ կարեւոր է, բացի բույրից այն խնամում է։ Թեթև հյուսվածքն արագ ներծծվում է, չթողնելով կպչունության զգացողություն, ինչը ես շատ եմ կարեւորում, պարուրում է մուրմուր նուռի հմայիչ քաղցր բույրով։ Այս տարբերակի մասին է։ Ձեզ անհնար է դիմակայել, ինչպես գայթակղիչ նարնջի կտորները մուգ շոկոլադի մեջ, փափուկ, փայլուն մորթին թաքցրած է իլանգիլանգի եւ գարդենիայի նուրբ սիրտը։ Տիրամիսուի եւ վանիլինի քաղցր շլայֆը ուզում են անվերջ հետևել միայն ձեզ հետ լինելու համար։ Սա մուրմուր նուռի մասին էր, իսկ մուրմուրի հետաքրքիր բույրը իրենից ներկայացնում է քաղցր, ինչպես կյանքը, նուրբ, ինչպես կատվիկը, լիցքավորված զվարթությամբ, կոկոսի քաղցրությամբ։ Թույլ տվեք փոքրիկ զվարճանքներ ինքները ձեզ, վայելեք սերուցքի իրիսի եւ սպիտակ շոկոլադին, հետևելով եւ ձեր հետևում թողնելով սեթևեթանքի շլեյֆ, հյուսված վանիլին եւ մուշկի նոտաներով։ Ահա, այսպիսի տարբերակներ է ընտրել ինձ համար, իմ ձեռքերը խնամելու համար, ինչու՞ չէ նաև հրաշալի բույր ունենալու համար, իսկ ավելին իմանալու համար չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, իսկ ես լինքը կտեղադրեմ իմ նկարագրության բաժնում։ Առայժմ։